Կարծես նախկին էկոնոմիկայի նախարարի շուրջ չլիկ դաստայի խաղը մի քիչ հանդարտվեց, խաղացողներն էլ հանգստացան։ Բայց մենք շուրջ բոլորը լսում ենք տնտեսական աճ, չեչեմի։ Իրականում Հայաստանը դարձրել են յուրօրինակ փոստային պահեստ Ռուսաստանի համար, Հոնկոնգի համար, Միացյալ Արաբական Էմիրությունների համար։ Երբ սկսեցին կիրառել Ռուսաստանի դեմ պատժամիջոցներ, Հայաստանը որպես ԵԱՏՄ երկիր դարձավ Չինաստանից, այսինքն Հոնկոնգից տեղափոխվող եւ Արաբական Էմիրություններից դեպի Ռուսաստան տարբեր ապրանքների համար պիրիվալիչնի պունկտ։ Հայերեն համարժեք բառը չգտա, դրա համար ասում եմ ռուսերեն դրա տարբերակը։ Բայց արի ուտես Ռուսաստանից նորից դժգոհ են քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամները։ Հատկապես դժգոհ է նախկին ռեժիմից մնացած ավելի շուտ բարգավաճ Հայաստան կուսակցությունից քաղաքացիական պայմանագիր կուսակցություն թռած Սերգեյ Բագրատյանը։ Նա ազգային ժողովի բեմից ասում է. Երրորդ տեղը գրավող Գազպրոմ Արմենիան ունի 98 միլիարդ դրամի շահույթ։ Շահութահարկ է վճարել ներողություն, այսինքն շուրջ 500 միլիարդ դրամի շահույթ է ունեցել, որ 98 միլիարդը վճարել է պետական բյուջե շահույթի տեսքով։ Պետք է ամեն բան անել, որ այդ գումարները մնան Հայաստանում։ Այստեղ ուզում ես անդադար ասել դասականի օրինակով. Իա, իրոք, բայց իրականում այս ամենը այդքան էլ ծիծաղելի չի։ Ողջույն, սիրելի բարեկամներ, ես լրագրող Նարինե Կիրակոսյանն եմ եւ դուք դիտում եք իմ YouTube-յան ալիքը եւ սա արդեն ավանդական դարձած մեկ թեմայի շուրջ հաղորդումն է։ Հուսամ, ով ինձ վաղուց է հետևում, այսինքն իմ սիրելի հետևորդները, բարեկամները, բոլորն էլ ինչքան հնարավոր է այս իրավիճակում լավ են։ Ուրեմն ես ընտրել եմ այս անգամ 3 թեմա, թեպետ շատ կան թեմաներ, որովհետև ինչպես միշտ լրագրողներին զանգում են կամ գրում են եւ ասում են ինչ որ մի թեմաներ, հետո հարցեր են տալիս եւ ակնկալում են դրանց պատասխանները։ Ամեն դեպքում առաջին հարցը, որը ինձ գրավեց եւ կուզենայի մենք միասին վերլուծենք, դա Էդմոն Մարուկյանի հրաժարականի լուրն էր։ Գիտեք, չէ՞ Էդմոն Մարուկյանը ով է։ Հա, այն լորեցին, վանաձորցին, որ 2017 թվականին ելք դաշինք մտավ Նիկոլ Փաշինյանի հետ։ Դե նախկին ժամանակում էլ լուսավոր Հայաստանից էր, այսինքն դրա ղեկավարը։ Մի խոսքով 2022 թվականին այս մեր Էդմոն Մարուկյանը նշանակվում է հատուկ հանձնարարություններով դեսպան։ Եվ հիմա իր Facebook-յան էջում ընդունված է, հիմա ոնց հասկացա, մոդա է դարձել, Facebook-ով գործի են ընդունվում, Facebook-ով ազատվում են։ Մի խոսքով եկեք կարդամ ինչ է գրել։ Փաստորեն պատերազմից հետո Իրան ամեն ինչ կոպիտ ասած դզում էր։ Իսկ հիմա անհամաձայնություններ կան Նիկոլ Փաշինյանի եւ իշխանությունների հետ, եւ այլևս նա չի կարող մնալ իր պաշտոնում։ Ճիշտը որ ասեմ, ես այդպես էլ չհասկացա։ Այս մարդը ինչ դեսպան էր, այդ ինչ հատուկ հանձնարարություններ էր անում Թուրքիայի հետ մերձեցման, Ադրբեջանի հետ խաղաղության, թե Ռուսաստանին այս տարածքից իբրև թե շպրտելու։ Իրականում հավատացնում եմ ձեզ, ում էլ հարցնեք, չեն կարող ասել, թե Էդմոն Մարուկյանը այս դեսպանի պաշտոնում ինչ էր անում, իր գործառույթը որն էր, ամագ ունի, թե չունի։ Ամեն դեպքում ես կհարցնեի Էդմոն Մարուկյան, այդ հանձնարարականների մեջ ինչ էր մտնում, այն ժամանակ Արցախի հարցներ, հիմա ՀԱՊԿ-ի հետ
լավ դրացիական, թե հելնելու մասին էր խոսքը գնում, կամ ԵԱՏՄ-ի, կամ Իրանի հետ էիք ուզում լավացնեիք գործերը։ Նենց որ ենց ապա գոր-գոր գրել է մի հատել, անհամաձայնության ենք, բան։ Բայց իրականում նման օրինակ հրաժարականը եւ այն մտնոլորտը, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամների կամ այս իշխանությունների կազմում աշխատող տարբեր դեսպանների ուրեմն հետ է կատարվում, դա վախի մտնոլորտ ստեղծելն է։ Օրինակ, դեսպաններից մեկը զանգահարում է եւ խոսակցության մեջ անդադար ասում է. Ինքան վատ է լինելու, ավելի վատ է լինելու։ Ես մտքիս մեջ մտածում եմ, լավ ասենք, այս մարդը դեսպան է, ինչով է ինքը տարբերվում իմ հարևան Վարդուշից։ Չէ, անունը իհարկե կներեք, տատիկիս անունն է Վարդու եղել, այդպես համարեք, հա, որ հանկարծ ձեր վրա չվերցնեք։ Դա ինչպես մեր հողատու Նիկոլն է ասում, կրուտիսկային կատակ եմ անում։ Չէ, իրականում սա ուղակի սարկազմ էր։ Լավ, անցնենք առաջ։ Ուղակի չեմ կարողանում հասկանալ, թե իսկապես ինչ էր Էդմոն Մարուկյանի կամ Մանե Թանդիլյանի գործառույթներում, որ այսպես հեշտությամբ լծվեցին այս հողատու իշխանության կազմում, այն մեկը գնաց սոցապնախարությունում կազմականդեց ուրեմն արխիվային տվյալները, այդ թվում մի քանի հազար, մոտ 2000 թոշակառուների թոշակը կասկածի տակ դրեցին, հետո ստիպված եղան մարդու իրավունքների պաշտպանի միջոցով գոնե մինիմալ այս մարդկանց թոշակը ուրեմն նորից վերականգնել։ Այսինքն այս մարդիկ ինչ անում են, ամեն ինչը տանում է անկման և Հայաստանի կազմականդման։ Հիմա հելել ես գրում ես անհամաձայնություն ենք անում, բա այդքան տարի ինչ էիք անում, ելք դաշինք էիք անում, հիմա ոնց հասկանանք, ձեր միսիան որն էր ելքը։ Մյուս թեման, որ ձեզ հետ սիրելի բարեկամներ ուզում էի խոսել, դա ուրեմն կներեք, բայց պետք է ասեմ, նախկին ռեժիմից մնացորդների մասին է։ Ահա, ուրեմն ազգային ժողովում պատգամավոր քաղաքացիական պայմանագիր կուսակցունից Սերգեյ Բագրատյանը, որը նախկինում եղել է Վայոց Ձորի մարսպետ, դրանից առաջ, ավելի շուտ քաղաքացիական պայմանագրից առաջ եղել է Բարգավաճ Հայաստան կուսակցունում, կինն էլ իդեպ ունի ավազի հանքեր Արատի մարզի Մասիս համայնքի Ռանչպար բնակավայրի տարածքում ապօրինի ավազի արդյունահանում է տեղի ունենում։ Մեզ հասած տվյալներով այդ հանքը կապվում էր ազգային ժողովի պատգամավոր քաղաքացիական պայմանագրի խմբակցության անդամ Սերգեյ Բագրատյանի հետ։ Կադաստրի կոմիտեից ստացված տեղեկատվության համաձայն մոտ 62 հեկտար մակերես զբաղեցնող տարածքի սեփականատերը Հուսիկ Բաղդասարյանն է, Արատի մարզի Մասիս համայնքում նրան շատերն են ճանաչում։ Հուսիկ Բաղդասարյանը այս տարածքը վարձակալության իրավունքով փոխանցել է Արարակ ՍՊ-ին։ Այս ընկերությունը նորաստեղծ է։ Ընկերության միակ բաժնետերը 100% բաժնեմասով Նայրա Ռաֆիկի Հակոբյանն է։ Իհարկե այս անունազգանուն հայրանունը երևի թե մեր դիտողներին շատ բան չհուշի, եթե մենք չասենք, որ Նայրա Հակոբյանը ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Սերգեյ Բագրատյանի կինն է։ Ասեք ոսե էլ չի, այլ հետքը կոնկրետ հետաքննություն է արել եւ դա ապացուցել է։ Այդ տեսեք այդ մի հատվածը, որ Սերգեյ Բագրատյան, այսինքն նախկիններից մնացած այս մարդիկ, ինչպես են տակուկ տեղը գտել քաղաքացիական պայմանագրում եւ Նիկոլի ընդհանուր սայլում
Հա, թալանում են ու թալանում են։ Եվ դա նույնիսկ լրագրողները ապացուցում են, ապացուցում, բայց միևնույն է, նրանք ազգային ժողովի բեմից խոսքեր են խոսում։ Ամենակարևորը, երբեք չպետք է հաշտվել նույնիսկ բնական մոնոպոլիայի հետ։ Լավ, ավազի հանքը իրանց գլխին։ Ուղղակի ուզում եմ հասկանամ, այդ ռանչպարի ավազի գործանը, որ կա, ընդհանրապես ամբողջ Հայաստանը սարքել եք հանք ու արտահանում եք էլ 100%, ընդհանրապես մետաղները, քարը, ուր են գնում, հիմնական, շուկան Ռուսաստան է, հիմա կանգնում եք բեմից այնպես տենց անմեղ աչկերով, ինչ-որ օրենքների փոփոխություն է առաջարկում, իբրև թե սահմանի համար այնպիսի այլ ընտրանքային էներգիա ունենանք, դա իհարկե չիմացող մարդու համար, հատկապես են, որ ասում են զոմբիների համար, շատ լավ պատրվակ է նորից վերա արտադրվել, բայց հիշողության ունեցող մարդուն կամ բան իմաց մարդու համար, որ սա ուղակի ծիծաղելի է, ամբողջ Հայաստանը այդ թվում հանքարդյունաբերության ոլորտը, Ռուսաստանի բիզնեսի վրա է, հիմա նստել եք, խոսում եք սառեցման մասին, ՕԴԿԲ-ում և այլն և այլն, իհարկե Ռուսաստանի դեմ ակնհայտ չեն խոսում, բայց ամեն բան քաղաքացիական պայմանագիրը անում է, որ երևի միայն մնում է այսպես ուղիղ հայտարարել պատերազմ Ռուսաստանի դեմ, մենք մի իրավիճակում ենք հայտնվել, երբ որ փողոցից դուրս գալի ու մարդիկ ասում են, մենք չենք պատկերացնում այն ժամանակ, որ ասում է, իր սա հանձնում է, ամեն ինչ հանձնում է, տեսել ես, օրինակ այսօր խոսեցի ծանոթներիցս մեկը, ասում է, ինձ ցույց տվեցին քարտը, Սևանի կեսն էլ են տալիս թուրքերին, ես են անում, են անում, այն մյուս հատված ասում է, մենք պետք է միութենական պետության մեջ մտնենք, սա 6 տարի է, ինչ Նիկոլ Փաշինյանը եկել է, անընդհատ, հին լրագրողներից հատկապես մենք ասում ենք, բայց ոչ մի տեղ չի հասնում, և այդ ասելուց ինչ որ մի իմաստ կա, կարծում եմ չկա, դրա համար չֆիքսվենք, որովհետև հող տվողը հիմնականում նա է, ով իր տունը թողում է և գնում է, ամեն ինչ հիմա արվում է, ինֆորմացիոն պատերազմ է դա կոչվում, որպեսի մարդկանց վախեցնեն ու վախեցնում են նույն այս իշխանության դեսպանները, պատկերացնում եք դեսպանների մակարդակով, պաշտոնյաների մակարդակով, անթա թնչեցնում են, հլը մի կողմ, որ ասենք թշնամի տարածում է ինչ-որ քարտեզներ, իբր թե դա արևմտյան Ադրբեջանն է, մարդու ծիծաղ է գալիս, մի հատ մեր իմ ընկերս գտել էր գիրք, Արմյանսկա Կուլինարիա 1960 թվականի, որտեղ երկու անգամ Արցախ բառն էր, Արցախի ուտեստ էր և Շուշվա, այսինքն 3 անգամ Արցախի անունը այնտեղ գրվում է, բայց ոչ մի տեղ չկար գրած Ադրբեջան կամ հատկապես արևմտյան Ադրբեջան, այսինքն մենք անընդհատ թշնամու օրակարգին կուլ են գնում և ներսում և դրսում, դրսից էլ են թշնամիներ, ներսից էլ հենց ղեկին, և դա ակնհայտ է։ Երրորդ թեման, որի մասին ես խոսել էի ուզում, հենց սկզբից որ ասացի, դա Պիրիվալչնի պունկտ դարձած Հայաստանն է, Արմինֆո լրատվական գործակալությունը գրում է։ Ըստ մակրոտնտեսության մասնագետ Աղասի Թավադյանի, վերջին 2 տարիներին Հայաստանի ապրանքաշրջանառության կառուցվածքում էական փոփոխություններ են տեղի ունեցել։ 2023 թվականին արտահանումը աճել է զգալի 55.3%-ով, միևնույն ժամանակ ներմուծումը աճել է 40.2%-ով, վերջին 2 տարում արտահանումը ու ներմուծումը աճել են համապատասխանաբար 2.8 և
23 անգամ, սակայն դա չակերտավոր մեծ թվերի միայն տեսանելի կողմն է։ Խնդիրը այն է, որ եթե վիճակագրությունից հանենք, այսինքն զուտ մեխանիկորեն առևտրաշրջանառությունից հանենք Ռուսաստանը, Արաբական Էմիրությունները և Հոնկոնգը, ապա ցուցանիշները կսկսեն վկայել ներմուծման աճի տեմպերի նվազման և հայկական արտահանման 12.2%-ով կրճատման մասին։ Պաշտոնական վիճակագրությունը ցույց է տալիս, որ 2023 թվականին Հայաստանի արտահանման 34.4%-ը բաժին է ընկել Արաբական Միացյալ Էմիրություններին և Հոնկոնգին։ Մասնագետը նշում է, որ 21 թվականին մինչև միջազգային հակառուսական պատժամիջոցները արտահանման ընդամենը 2.8%-ն է բաժին ընկել Արաբական Միացյալ Էմիրություններին և Հոնկոնգին 84 միլիոն դոլար։ Փաստորեն, վերջին 2 տարում մենք ունենք Արաբական Միացյալ Էմիրությունների և Հոնկոնգ արտահանման 35-ապատիկ աճ, իսկ դա սկզբունքներ են, կարող էր տեղի ունենալ բացառապես վերաարտահանման սրընթաց աճի հաշվին և ոչ մի կերպ կապված չէ հայկական ծագում ունեցող ապրանքների հետ, արդեն այն պատճառով, որ նույն վիճակագրությունը մատնանշում է 2023 թվականին հայրենական արդյունաբերական արտադրության ավելի քան համեստ աճը 4.1% մակարդակում և արտահանման ուղղվածություն ունեցող ագրարային հատվածի բացարձակ նվազումը 0.3%-ով։ Ավելին, վիճակագրական տվյալները վկայում են, որ Արաբական Միացյալ Էմիրություններն ու Հոնկոնգը նվազագույն դեր են խաղացել Հայաստանի ներմուծման դինամիկայում, որը հիմնականում ստացվել է Ռուսաստանից։ Դե ինչ, սիրելի բարեկամներ, այսքանով ավարտենք, ինչքան դժվար է, գիտեք, ավարտելը, և մուտքի խոսքն է ինձ համար շատ դժվար, և ավարտելը, որովհետև ես հասկանում եմ, որ դիմացինը, ով լսում է, նա ուսում է հուսադրող ինչ-որ մի բան լսել, և ես զգում եմ, որ մարդկանց մեջ վախեր կան, օրինակ 2 օր առաջ տաքսիստը ինչ-որ դրվակ եղավ, մի տեղ էինք գնում և ասաց, ինչ ամուր նյարդեր ունեիք, ճիշտ ասաց, երևի մի 2 րոպե մտածել եմ, թե ինչ պատասխանեմ, ու վերջում ասացի, դուք ինձ մեծ կոմպլիմենտ արեցիք, չէ, իսկապես մեզ բոլորիս չի մնացել այդ նյարդերը, բայց եթե մարդը ինքը իրեն կորցնում է, շատ հեշտ է տրվում այդ վախերին, որոնք դրսից են գալիս։ Այս շրջանում, օրինակ, ինձ օգնում է, որ մենք պահքի շրջանում ենք, ես անթատ ասում եմ, այո, ես պահքի շրջանում, ընդհանրապես 18 թվականից հետո շատ դժվար եմ կարողանում սահմանել այն արգելքները, ինչ որ պետք է, օրինակ, չանեմ։ Խոսքը ուտել չուտելու մասին չի, որովհետև պարզ է, որ պահքի շրջանը ոչ թե ուտելու, այլ հոգեպես մաքրվելու համար է։ Ուղղակի ես անընդհատ ինքս իմ մեջ ասում եմ, ամեն ինչ անցողիկ է, սա էլ կանցնի, կգնա։ Եվ ամենամեծ վախը, ամենամեծ մեղքը դա վախն է։ Դրա համար չմտնենք այդ մեղքի մեջ, վախով, դողով չապրենք, ինչքան որ հնարավոր է։ Եթե ուզում ես ինչ-որ մի տեղից էներգիա ստանաս, որ վախով չապրես, ուրեմն պետք է յուրայինիդ այդպես ոգևորես։ Այն, որ ես հողատուն եկել էր, ասում էր դուխով է, այդ բառն էլ շատերը սկսեցինք չսիրել, բայց դուխը որտեղ գնաց։ Ամեն դեպքում գոտե պնդվենք, ապրենք առօրյայով, մյուս անգամ շատ կուզեմ խոսել գյուղատնտեսության ոլորտի մասին, որ ուղակի տապալել են։ Ստեսություն, սիրելի բարեկամներ, հուսամ կհանդիպենք։